Օգոստոսի 13-ին Պարեկային ծառայության Երևանի գնդի ոստիկաններն ուժեղացված ծառայություն են իրականացրել մայրաքաղաքում։ Մեկնարկից առաջ անձնակազմը հրահանգավորվել է։ Պարեկներին ուժեղացված ծառայության նպատակները ներկայացրել են ծառայության պետի տեղակալ Արմեն Մաթևոսյանը ու Երևանի գնդի հրամանատար Անդրանիկ Սախանյանը։ Պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 375 խախտում, այդ թվում ոչ թափ 30 առանց վարորդական իրավունքի վկայականի 18 անձ։ Բացի այդ, 21 տրանսպորտ այն միջոց շահագործվել է առանց ԱՊԱ պայմանագրի, 8 թաղանթապատված դիմապակիով, 4 մեքենակայանված է եղել մայթին։ Պարեկներն ուշադրություն են դարձրել նաև չթույլատրվող հատվածներով փողոցը հատելու դեպքերին, 8 անձ ստուգանվել է այդ խախտման համար։ Ուժեղացված ծառայության ընթացքում տարբեր կասկածանքներով պարեկները ձերբակալելու բաժիններ են տարել 7 անձի։ Նմանօրինակ միջոցառումները պարբերական են։